Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի տիկին գլխավոր դատախազ, հարգելի ներկաներ, իհարկե մարտի 1-ից 17 տարի անց ես որպես նաև քաղաքագետ իմ համար ցանկալի կլիներ, որպեսզի ունենայինք մարտի 1-ի հարցով քրեաիրավական գնահատական եւ այսօր մենք առնվազն քննարկեինք մարտի 1-ի հետ կապված քաղաքական հետևանքները եւ թե ինչպես անենք, որպեսզի նաև հետագայում Հայաստանի Հանրապետությունում չկրկնվեն, տեղի չունենան մարտի 1-եր, բայց ունենք այն ինչ որ ունենք եւ այսօր առավել եւս կարևոր եմ համարում անդրադառնալ մարտի 1-ի քաղաքական հետևանքներին, առավել եւս երբ որ մենք այս պահին, այս փուլում գտնվում ենք պետականության ու պետության վերաիմաստավորման այսպես գործընթացում, այս համատեքստում ես կարծում եմ, որ մարտի 1-ի գործի կամ մարտի 1-ի նախադեպի չեզոքացումը ֆունդամենտալ նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության որպես ժողովրդավարական պետության համար, քանզի մարտի 1-ը պարզապես 10 մարդկանց, անմեղ մարդկանց գնդակահարում չէր փողոցում, մարտի 1-ը դա նաև Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի կենտրոնում Հայաստանի Հանրապետության որպես պետության գնդակահարում էր և կրակոց էր Հայաստանի Հանրապետության որպես պետության ֆունդամենտալ արժեքների և հիմնասյուների վրա, ինչ ասում Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին հոդվածը, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետություն է։ Երկրորդ հոդվածով ասում է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին և իշխանության ցանկացած, ուրեմն, յուրացում որևէ անհատի կամ կազմակերպության կողմից դա հանցագործություն է։ Իսկ մարտի 1-ը դա կրակոց էր և Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և ժողովրդավարության և իրավական կարգի և սոցիալական համակարգի վրա, որի արդյունքում իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում յուրացվեց մի խումբ անձանց կողմից, և այսօր ցավալիորեն այդ անձինք կամ այդ հիմնական գործող անձինք այսօր կրկին Հայաստանի Հանրապետությունում հավակնում են դառնալ իշխանություն և ցավալիորեն ինչ որ առումով այդ մարդիկ նաև իշխանություն են, հաշվի առնելով, որ այդ մարդիկ այսօր օրենսդիր իշխանության մաս են և իրենց վարքագծով, իրենց հայտարարություններով այդ մարդիկ ոչ միայն չեն զղջացել, այդ մարդիկ այսօր էլ շարունակում են հայտարարել, որ այո, Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի ռազմական հեղաշրջում, այո, Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի հեղաշրջում, քանզի այս մարդկանց քաղաքական փորձը ցույց է տվել, որ միայն դրանով իրենք կարող են գալ իշխանության, և այո, 98 թվականի ուրեմն պալատական հեղաշրջումներ հանգեցրեց 99 թվականի հոկտեմբերի 27-ը, 99 թվականի հոկտեմբերի 27-ն էր հանգեցրեց 2008 թվականի ուրեմն մարտի 1-ը, այս մարդիկ ոգևորված այդ պրակտիկայով այսօր էլի ցանկանում են գալ իշխանության։ Ես կարծում եմ, որ անկախ այս ձգձգված տարիներից ես համոզմունք ունեմ, որ մեր հասարակության մեջ և նաև պետությունը այսօր լուրջ քայլեր ձեռնարկելու է մարտի 1-ի, նաև ինչու ոչ հոկտեմբերի 27-ի նախադեպը չեզոքացնելու համար, քանի որ եթե մենք իսկապես ուզում ենք հետագայում ունենալ ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն, ապա պետք է փակենք այս երկու ողբերգությունների ուրեմն էջը, քանզի սրանք շարունակում են որպես ական մնալ Հայաստանի Հանրապետության պետականության ներքո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։